Գյումրու միասնական խորհուրդ մեկ գաղափարի ու նպատակի շուրջ համախմբվել են Բարգավաճ Հայաստան, Ժառանգություն և Հայազգային կոնգրես կուսակցությունները։ Լարված իրադրություն թուրք-սիրիական սահմանին քուրդ փախստականները միանում են հակաահաբեկչական պատերազմին։ Հայրական տունը կռվախնձոր 3 եղբոր միջև, դատարանի որոշման հետ բոլոր եղբայրները չէ, որ համաձայն են։ Սահմանային արոտավայրերը չեն օգտագործվում, պատճառը ոչ միայն վախն է, այլև անցագրային ռեժիմը, սահմանամերձ Հայկաձորի խնդիրները։ Թենիսիստների բարձր արդյունքները տարբեր մրցաշարերում Գյումրին ցանկացած պահի կարող է դառնալ հանրապետական մրցումների հավաքատեղի։ Ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում ազդարար լրատվականն է, տաղավարում ձեզ համար կաշխատի Երենա Ավետիսյանը, բարև ձեզ։ Ոչ իշխանական եռյակը Գյումրիում միասնական խորհուրդ է ստեղծել։ Բարգավաճ Հայաստան, Ժառանգություն ու Հայազգային կոնգրես կուսակցությունները միավորվել են հանուն մեկ գաղափարի ու նպատակի։ Նրանք հոկտեմբերի 3-ին մամլո ասուլիս են հրավիրել, որի ընթացքում հանդիպելով կուսակցության անդամների, հասարակական կազմակերպությունների ու լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ ընդհանուր հայտարարությամբ են հանդես եկել։ Հարկելի շիրակցիներ, հասել է պահը, երբ պետք է որոշում կայացնենք, կամ ձեր անտարբերությամբ թույլ կտաք իշխանական վարչախմբին սահմանադրական կեղծ բարեփոխումների միջոցով վերարտադրվելու և կեղեքելու սեփական ժողովրդին վառ օրինակ փոքր ու միջին բիզնեսի զարգացումը խթանող վերջին տխրահռչակ օրենքը, կամ հոկտեմբերի 8-ին ժամը 17:00-ին կմասնակցենք Գյումրու թատերական հրապարակում ԲՀԿ, Ժառանգություն և ՀԱԿ կուսակցությունների համատեղ հանրահավաքին։ Ձեր վճռական ոճը ասելու Սերժ Սարգսյանին և հանրապետական վարչախմբին։ ԲՀԿ, ՀԱԿ, Ժառանգություն կուսակցությունների Գյումրու միասնական խորհուրդ։ Հայտարարությունն արված է, հանրահավաքը կկայանա հոկտեմբերի 8-ին թատերական հրապարակում։ Գյումրու միասնական խորհուրդը Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Հայազգային կոնգրեսն ու Ժառանգությունը կոչ են անում ժողովրդին համախմբվել ու մասնակցել նախ մարզային, ապա համապետական հանրահավաքին։ Նպատակը մեկն է՝ իշխանափոխություն։ Հանրահավաքների գաղափարը ծնվել էր 12 պահանջների կատարումն ամփոփելու ցանկությամբ նկատառումներով, եթե 12 կետերի ամփոփումը սա էր կառավարության կողմից, ես կարծում եմ, որ եռյակներ, քառյակներ ազատ են իրենց գործողությունների մեջ են առումով, որ ծրագրվածը պետք է հասցվի ավարտի։ Պետք է ավարտին հասցվեն մարզային հանրահավաքները, հետո նաև համապետական խոշոր հանրահավաքը, որը կարծում ենք, որ չի կարող լինել շարքային միջոցառումներ պետության մեջ։ Մարզի բնակչությանը թռուցիկներ են բաժանել միասնական խորհրդի մասնակիցները հանրահավաքի մասին տեղեկացնելու համար։ Այն հարցին, թե ինչու հիմա որոշեցին կուսակցական ուժերը համախմբվել ու կանգնել ժողովրդի կողքին, պատասխանը մեկն էր։ Պատճառը շրջանառության հարկի մասին օրենքն է, ինչը հարուցեց բնակչության զայրույթն ու ստիպեց ժողովրդին ոտքի կանգնել։ 2-3 օր մասնակցում ենք շուկայում տեղ ունեցող այն ինքնաբուխ երթերին և հանրահավաքներին, և որևիցե ավելի ժողովուրդը հանդուկ է դարձել և ավելի ժողովուրդը հասկանում է, որ ինքը պետք է պաշտպանի իր իրավունքը պետք է պաշտպանի յուրաքանչյուր։ Մենք կակնած ենք այսօր 3 ուժեր միասնական կակնած է ժողովրդի կողքին։ Ցանկացած մեր գործարար թեկուզ դրսում կանգնող այդ կոշիկներ վաճառում, շատ լավ այդ համակարգը պատկերացնում է։ Նրանք գիտեն որտեղից կարելի է թուղթ վերցնել, որտեղից չի կարելի։ Խոսում ես խանութի տերերը, ասում է, խոսքի եմ ասում, ապրանքի մի տեսակ, որը մենք շատ հաճախ օգտագործում ենք։ 320 դրամ։ Իրենք ներմուծում է Հայաստան այդ ապրանքատեսակը, իրենց վերավաճառում է 760-800 դրամ։ Երբ որ իրենք գնում են օֆիս, ասում են մեզ հաշիվ ֆակտուրա տվեք, իրանք ասում են 320 դրամով կարող եք տալ։ Այսինքն կերշահույթ ստացողը կերշահույթ է ստանում, իսկ հետագայում եթե հարգային իսկ կան, բնականաբար այդ մարդուն տուգանելու են հենց կերշահույթ ստանալու համար։ Հարցը բազմաթիվ անգամ քննարկվեց, լուծումներ որոնվեցին, սակայն սա էլ տեղից չշարժվեց, օրենքն արդեն գործում է։ Սա պատմական պահ է, եւ եթե մենք փորձենք այս պատմական պահը բաց թողնենք, ուրեմն կկորցնենք հայրենիք։ Այսօր մեր խնդիրը մեկն է։ Այսօր բոլորս է շատ լավ գիտենք, եւ նաեւ Հայազգային կոնգրեսը, երբ որ վարչապետի հրաժարականն էր շոշափում, մենք գիտենք, որ վարչապետի փոփոխման ոչինչ չի լինելու։ Բայց մենք եկանք հասանք նրան եւ նաեւ մենք հասարակությանը ինչ որ ձևով հասարակությունն էլ արդեն հասկացավ, որ
պետք է ինչ-որ ձևով արմատական փոփոխություններ։ Ասուլիսի ընթացքում Բարգավաճ Հայաստան կուսակցության, Հայ ազգային կոնգրեսի ու Ժառանգության Գյումրու գրասենյակների ներկայացուցիչները հրաժարվեցին հարցերին պատասխանել ու հայտարարեցին, որ բոլոր հարցերը իրենց պատասխանները կստանան հանրահավաքի ժամանակ։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Խորհրդարանական ուժերը քառօրյան ամփոփել են ճեպազրույցներում, ասում են երբեք միասաերբեք, բայց մեր օրակարգում կոալիցիայի հարց չկա։ Ճեպազրույցների ժամանակ ասել է Ազգային ժողովի Հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանն ի պատասխան հարցի, թե սև ու մութը ամպեր են կուտակվել Հոիդայի գլխավերևում, քանի որ եւ իշխանությունից եւ ընդդիմությունից պարբերաբար ենթատեքստերով են խոսում դաշնակցության ներկայիս գործելավոճի մասին։ Հարցին, թե այդուհանդերձ հաշվի առնելով հայ-թուրքական ֆուտբոլային դիվանագիտության կասեցման նորակարգ մտնելն արդյոք իշխանությունից առաջարկ լինելու դեպքում իրեն կգնան զիջումների, կոալիցիա կկազմեն կամ պորտֆել կվերցնեն, Աղվան Վարդանյանը պատասխանել է. բազմիցս ասել ենք, մեր օրակարգում չկա կոալիցիայի հարց։ Մենք անդրադարձել ենք իշխանափոխության հարցին եւ այսօր էլ շատ է խոսվում իշխանափոխության մասին։ Ճեպազրույցների ժամանակ պատասխանելով հարցին, քաղաքական ուժերը կկարողանան տեղ հասցնել ժողովրդի պահանջը, իշխանափոխությունը, Ազգային ժողովի օրինաց երկիր խմբակցության падգամավոր Հովհաննես Մարգարյանն ասել է. այսօր քաղաքական ուժերի օրակարգում նման խնդիր չի քննարկվում։ Կլինի նման հարց, մենք կքննարկենք եւ մեր դիրքորոշումը կհայտնենք անպայման։ Եկել է պահը, որ պետք է իշխանություններին ասենք, որ իրենք չեն հասկանում, թե ինչ է կատարվում ժողովրդի հետ։ Ճեպազրույցների ժամանակ ամփոփելով հերթական քառօրյան նշել է Ազգային ժողովի Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը։ Ինչ էր ասում Ռուբեն Հակոբյանը, որ հակառակն Քարյակը եռյակ դարձրած դաշնակցությունը ինֆորմացիայի պակաս ունի։ Լրագրողներից է խոսք քաշում, լրագրողներն էլ իրենից։ Հիմա ես ինչ պիտի անեմ։ Այնինչ ակնարկել է Աղվան Վարդանյանը տարբեր ամիսներին, տարբեր առիթներով, կրկնեց հիմա, ոչ մի հրաշալի քարյակ էլ չի եղել, դաշնակցականը երբեք էլ չի թաքցրել, Տեր-Պետրոսյանի ձևակերպման ընդդիմախոսն է հենց առաջին վայրկյանից։ Միամիտներ։ Մենք հրաշալի քարյակ չենք, մոռացեք այդ բառը։ Երբ որ առաջին նախագահի թեթև ձեռքով ու մտքով հրաշալի քարյակը դրվեց շրջանառության մեջ, ես ասում եմ, որ մոռացեք, քարյակ հրաշալի չի։ Լրագրողների հարցը գույժ է, դաշնակցության գլխավերևում սև ամպեր են կուտակվել, այդտեղ ինչ-որ բան այն չէ։ Աղվան Վարդանյանը գույժը վերածեց հիվանդության, այն էլ քրոնիկ։ Այս բոլորը նոպաների նման միշտ կարգանվում են մեր շուրջը։ Նոպա ունեցողներին, Հոիդայի շուրջ առասպելներ հյուսողներին, դաշնակցականը Շեքսպիրով է պատասխանում։ Կապուն կամալաբիշունն էլ կհաճի, չգիտես ինչու, որոշները լավ վերագրել էին իբրև քաղաքական ուժերին տրված գնահատական, երբ որ իմ խոսքը ընդհակառակ է, կողքից խոսողների, տարբեր լրատվամիջոցների եւ այլնի այս հերթական նոպաների մասին է։ Նոպայից հետո սթափ հարց, հիմա ուր է գնում Հոիդան, կոալիցիա, պատասխանը եւ Մեխին է եւ Նալին։ Բաց արձագանքություն մենք չունենք։ Երբեք միասա երբեք, բայց մեր օրակարգում մասնացիր չկա։ Ասաց ու լեզուն կծեց։ Ասածները հաջորդի չասեն։ Հաջորդ եկողները դաշնակցականներով չհետաքրքրվեցին։ Ժառանգականների դեպքում այլ հարց է ակտուալ։ Մամուլը չի դադարում գրել։ Ռուբիկ Հակոբյանն ու Զարուհի Փոստանջյանը իրար են ուտում։ Բնականաբար իրար չեն ուտում, ոչ մի բան չկա իմ եւ Զարուհի Փոստանջյանի միջեւ։ Կարևորում եմ այն արտարամիտ լրագրողներին, շիդակ լրագրողներին, ովքեր մեզ օգնեցին եւ տեսախցիկով ֆիքսեցին անհայտ քաղաքացիների, ովքեր Օեկականն էլ իր դարդին փորձում է վստահեցնել, օրինացի հանրահավաքի ժամանակ իրենց վտանգ էր սպառնում։ Դա հալյուցինացիա չէ, շիտակ լրագրողները վկա։ Եվ խնդրեցի, որ բացահայտեն եւ բարձրեն այդ քաղաքացիների ինքնությունը, որը տեղի չունեցավ։ Օեկի հալածանքների պատմությունը նույնիսկ Արամ Մանուկյանին հասավ, լսողները մտահոգվեցին, շատ են վախեցել օեկականները։ Որևէ բանից Օեկը չի վախեցել եւ չի վախենում։ Մենք ասել ենք, որ վաղուց ի վեր մենք մեր վախը բռնել եւ դատապարտել ենք ՑՄԱ ազատազրկման։ ԲՀԿ-ն ու ՀԱԿ-ն էլ եռյակի հանրահավաքների գովազդը բրիֆինգների բերեցին։ Քարյակի տապալումն առաջինը կանխատեսած Աղվան Վարդանյանը նոր կանխատեսումը հրապարակեց։ Հեռուն չեն գնա։ Ի վերջո մաշվում է, ի վերջո ինքդ էլ ես օգնում, ինքդ էլ տեսնում ես, որ ավելին չես կարողացել տարբեր պատճառներով։ Հանրապետականի համարել է հանրահավաքների ելքը տեսանելի, գիտեն եռյակի ուզածն ինչ է, աթոռ, այնն էլ առաջինը։ Դիմադիներին հարցրեք, իրաք բոլորն էլ ուզում են գան իշխանության եւ բոլորն էլ ուզում են դառնան առաջի դեմ։ Այդքան առաջի դեմքի տեղ չկա, այդքանից որ մեկը պետք է դառնա առաջի դեմ։
Բոլոր դեպքերում հանրապետականը հորդոր ունի մարդկանց առջև գոնե հարբած ելույթ չունենալ։ Կուտակային կենսաթոշակների մասին նոր օրենքը հարակից փոփոխություններով սահմանադրությանը հակասելու վերաբերյալ դիմումը ներկայացվել է Սահմանադրական դատարան, այս մասին Facebook-յան իր էջում գրել է ՀՅԴ պատգամավոր Արծվիկ Մինասյանը։ Փոքր ձեռներեցությամբ զբաղվողների հայկական միության նախագահ Ստեփան Ասլանյանը լրագրողների հետ հանդիպման ընթացքում տեղեկացրել է, որ իրենք երկուշաբթի օրը կրկին հավաքվելու են իրենց բողոքի ձայնը բարձրացնելու շրջանառության հարկի մասին օրենքի վերաբերյալ։ Ստեփան Ասլանյանը շնորհակալություն է հայտնել խորհրդարանական այն խմբակցություններին, որոնք շրջանառության հարկի մասին օրենքի վերաբերյալ իրենց ունեցած դժգոհությունների հարցում աջակցում են իրենց եւ հատուկ շնորհակալություն է հայտնել Ազգային ժողովի падգամավոր գեներալ Սեդրակ Սարոյանին, ասելով, թե ցանկություն ունեն հանդիպելու նրան, ինչպես նաև հույս ունեն, որ նա միջնորդը կդառնա փոքր եւ միջին ձեռնարկությունների ներկայացուցիչների եւ հանրապետականների միջև։ Բանախոսն ասել է, թե ուզում է հավատալ վարչապետի խոսքին, ով ասել է, թե փոքր բիզնեսին վտանգ չի սպառնում, սակայն կարծում է, որ պետք է լինեն հստակ երաշխիքներ, որի արդյունքում փոքր բիզնեսը կկարողանա հանգիստ շունչ քաշել։ Շարունակում ենք թողարկումը։ Շիրակի մարզի Մեղրաշեն համայնքի 11 փողոցի թիվ 2 հասցեի տունը ըստ դատարանի համապատասխան դատավճռի բաժանվել է տան սեփականատեր Սաշիկ Գևորգյանի 3 որդու միջև։ Սակայն որդիներից փոքրը Հրաչ Գևորգյանը անօրինական է համարում դատավճիռը եւ փաստեր նախապատրաստում վերաքննիչ դատարան դիմելու համար։ Մեղրաշեն համայնքում գտնվող այս կիսակառույցն ու հարակից 1600 քառակուսի մետր մակերեսով հողամասը դարձել են կռվախնձոր 3 եղբոր միջև։ Կառույցն անօրինական է, հողամասը գրանցված։ Տարածքում բնակվել է եղբայրների հայրը Սաշիկ Գևորգյանը։ 2004 թվականին մահացել է, իր ունեցվածքը ոչ կտակել, ոչ էլ նվիրատվություն արել որևէ մեկին, ինչն էլ դարձել է վեճի պատճառ։ Մինչ մահանալը 3 որդուն էլ կացարանով ապահովել է։ Ամուսնուս համոզեց, որ դու արի էս Ղուկասյան փողոցից դուրս գրվի, քանի որ երեխաների հետ գյուղն ես ապրում, ես էլ գյուղ քալածող չեմ 1000 տարի մնա, դու գնա գյուղը սեփականա շնորհի, ամուսինս հավատաց իրեն, դուրս գրվեց Ղուկասյան փողոցից, ու մենք էլ գումար չունեցանք, որ գյուղի տունը սեփականա շնորհեինք։ Հրաչ Գևորգյանը շարունակել է բնակվել Մեղրաշենում գտնվող հայրական տանը, կնոջ ու 2 զավակի հետ, սակայն միայն վերջերս է սեփականաշնորհել այն։ Մեծ եղբայրը իմանալով այդ մասին ցանկություն է հայտնել մշակել տանը հարակից հողամասը, սխտոր ցանել, բայց ինչպես հետո պարզվեց, հողի մշակությամբ զբաղվելը չի եղել եղբոր միակ նպատակը։ Մի օր Հրաչի կինը Արմինե Բագրատունին վերադառնալով տուն դուռը կողպված է հայտնաբերել։ Իրենք այդ ամենը ձևականության համար արեցին, ուզում էին ապացուցել, որ այստեղ ինչ-որ ապրում են, բայց ընդհանրապես այդ ընթացքում իրենք տանը չեն բնակվել։ Հենց այս դեպքից հետո հարաբերություններն առավել են լարվում։ Միշա Գևորգյանը միջնեկ եղբոր Ռուբիկի հետ համագործակցելով դիմում են դատարան հայրական տան իրենց մասնաբաժինը ստանալու հայցով։ Ես չի սպասում եղբայրս պիտի գար հանգարցնցին տանես դատարան։ Ես ուղղակի դատարանից եմ վիրավորված, պես են գրել թղթերը տվել ուրա։ Ես գյուղը չեմ ապրել։ Նախ որ վճիրը ձեզանից եմ լսել, երկրորդը շատ օբյեկտիվ վճիր է։ Դատարանը չի առանձնացրել որևէ եղբոր, բաժանել է 3 եղբայրների միջև հավասար։ Մենք եղբայրներից որևիցե մեկին չենք ճանաչել, չենք տեսել ու չեն ներկայացել։ Եթե ինչ որ պահ ստացվի, որ իրանք եկային իրանց հոր մասին, ինչ որ հոր ունեցվածքի մասին, մենք կրանք նույն տեղեկանքը նույն ձևով տանք իրանց։ Շատ իրանց վիրավորված են, որովհետև երեխան իրանց երեխեքն են, տարբերություն չկա։ Իրանք չի թողնեն երեխեքս առանց անոթ է ամենայն։ Հրաչ Գևորգյանի սեփականաշնորհման փաստաթղթերը դատարանը համարեց կեղծված։ Տարիներ շարունակ լույսի հողի համար վճարված հարկերի կտրոնները եւս կեղծ համարվեցին։ Հարգեր տուրքեր եղել իրանց անունով, Սաշա Ավետիսյանի անունով, այդ տնամերձի մասով, ինքը մուծել է մի 4-5 տարի ավել։ Այսինքն մինչև օրս մուծած է ու մուծել է Հրաչ Ավետիսյանը։ 14 նիստից հետո դատարանը որոշեց Միշա Սաշիկի Գևորգյանի եւ Ռուբեն Սաշիկի Գևորգյանի հայցը բավարարել։ Միշա Սաշիկի Գևորգյանին ճանաչել հանգուցյալ հոր, Սաշիկ Հրաչի Գևորգյանի 1/3 մասի ժառանգություն ընդունած ժառանգ, Ռուբեն Սաշիկի Գևորգյանին ճանաչել հանգուցյալ հոր, Սաշիկ Հրաչի Գևորգյանի անվամբ Շիրակի մարզի Մեղրաշեն գյուղի 11 փողոցի թիվ 2 հասցեի տան 1/3 մասի ժառանգություն ընդունած ժառանգ։ Մենք ժառանգություն տալու իրավունք չունենք, այդ մասին նոտարն է տեղյակ, նոտարն է կատարել, ինչ որ գործարք կա։ Ինքը նոտարին ճիշտ հայտարարություն չի տվել, դիմում է գրել, որ այսինքն կեղծ տեղեկություն է տվել, որի પર միակ ժառանգը ինքն է։ Մենք տեղեկանք ենք տվել, փաստել ենք այն իրողությունը, որ ընտանիքը տարիներ 4-5 տարի բնակվել է գյուղում։ Ժառանգություն ընդունում են 6 ամսվա ընթացքում դիմում տալով։ Ինքը դիմում է տվել տարիներ հետո։
Նոտարը բնականաբար պիտի ստուգի թե ինքը փաստացի տիրապետող է թե չէ։ Այստեղ է որ գյուղապետելն է տեղեկանք տվել, որ իմ կողմս ասում է, որ սուբյեկտիվ շահագրգիռ կողմ է գյուղապետը։ Դիմում է տվել, որ այդ տեղեկանք է տվել, որ ինքը իբր ավրել է։ Բայց վկաներն եկան հաստատեցին, որ ինքը երբեք չի ավրել։ Չնայած այն բանին, որ ամբողջ գյուղը պնդում է, թե երկու եղբորից եւ ոչ մեկը գյուղում ոչ մի օր չի բնակվել, այդ մասին նաեւ առկա փաստաթղթերն են վկայում։ Սակայն այլ բան է ասում առկա դատավճիռը։ Հրաչ Գևորգյանի ընտանիքը սակայն չի պատրաստվում տունը կիսել որևէ մեկի հետ։ Եվ այժմ քայլեր է ձեռնարկում գործը վերաքննիչ դատարան տալու ու կեղծիքները բացահայտելու համար։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Շիրակի մարզի Հայկաձոր համայնքում մարոտավայրերի մի մասը մնում են անօգտագործելի։ Պայմանավորված սահմանային ռեժիմով եւ այլ հանգամանքներով հայկաձորցիները տևական ժամանակ է չեն կարողանում անասունների արոտը կազմակերպել հայ-թուրքական սահմանի երկայնքով ձգվող արոտներում։ Իրավիճակն այս համայնքում սրվել է գրանցված անասնագողության վերջին դեպքից հետո հատկապես։ Հայկաձորում ներսահմանային խնդիրներ են հասունանում Թուրքիային սահմանակից այս համայնքում գյուղացին չի կարողանում ունեցած 360 հեկտար արոտը կազմակերպել եւ տարածքը բարենպաստ չէ եւ թաքնված է տեսանելի աչքից։ Հայկաձորի համայնքապետն ասում է այդ գոտում մշտապես լարվածություն է առկա։ Սահմանամերձ գոտին այնպես ինչպիսին որ ինքը կա, նա միշտ պաշտպանողական դրության մեջ է, կան ահազանգեր, որ մի քիչ վախի ապրումներ հարևան երկրի կողմից, որ մեզ կարող են անհանգստացնել, անասուններ գողանալ եւ այլն, հիմնական արգելքը դրա մեջ է։ Այս հատվածում մշտապես անասնագողության դեպքեր են գրանցվել, վերջին անգամ 100 գլուխ անասուն է անցկացվել Թուրքիա։ Դրանից հետո հայկաձորցիները դադարել են սահմանային արոտավայրեր գնալ։ Մի քիչ վտանգավոր տեղամաս է սա, սահմանի տեսակետից, որովհետեւ զոր է, զորի մեջ են կողմը թուրքերն են, այս կողմը մերոք են կողմից տարել են, սրանից հարևան Խարգով գյուղի տարածքում է եղել այդ բանը եւ դեպի Ամասիայի տարածքն է եղել այդ ծևի դեպքեր եւ դրանից վախենում են մի քիչ, որի պատճառով հետ է գնում այդ հարցը, բայց վերջին հաշվով իմ կարծիքով ճիշտ կլիներ, որ մարդիկ կարողանային օգտվել այդ արոտավայրերից։ Պայմանագիր այդ արոտների մասով բնակիչների հետ չկան կնքված։ Այսինքն նրանք այդ սահմանային գոտում եղած արոտների համար նրանցից վարձավճար չի պահանջվում եւ այդ արոտներն էլ չեն օգտագործում, նախինում օգտագործվել են, բայց սահմանային ռեժիմի հետ կապված այս պահին չի օգտագործվում։ Հայկաձորցիներն էլ ասում են միայն վախը չէ, որ սահմանային արոտավայր չեն գնում, որոշակի խնդիրներ ունեն անցագրային ռեժիմի հետ կապված։ Անասուններին չեն թողնում ներս տանելու, հիմա էլ դաշտում ոչինչ չկա, անասունները անկման ենթակա են արդեն, հնար չկա պահելու, մենք էլ անասնակեր շատ քիչ ենք հավաքել, հնարավոր չի որ իմիգվանից մենք կերագրենք էլ անասունները կնում են ցամաքել հետ են վերադառնում։ Գյուղի մյուս արոտները շատ հեռվում են գտնվում, խոտ տարածելու համար անասունը 13 կիլոմետր ճանապարհ է կտրում անցնում։ Սա ըստ գյուղապետի նպատակահարմար տարբերակ չէ։ Ստեղծված իրավիճակում անասնապահությունը Հայկաձորում վտանգվում է։ Բագրավան համայնքի հարևանությամբ անասունը մինչև 13 կիլոմետր գնում գալիս է, իրեն արտավետությունը կորցնում է, նրա զարգացման աշճանն էլ է պակասում, ամեն ինչն էլ պակասում է, ոչ կատ ենք ստանում, ոչ միս ենք ստանում, ոչ մյուս։ Նրա էներգիան, անասուն էներգիան լրիվ ծածկում է ճանապարհի վրա։ Շիրակի մարզային հողային պետական տեսչության պետը նշում է, որ նույն այդ սահմանային գոտում Հայկաձորն ունի նաև 244 հեկտար վարելահող։ Դրանք ի տարբերություն արոտների գյուղացիները կարողանում են նորմալ մշակել հատուկ անցագրերի առկայությամբ։ Հայկաձորը 2013-ին հողի հարկի հավաքագրման 74%-ի, վարձակալական վճարումների 85.4%-ի ցուցանիշ է ապահովել։ Սրանց մեջ մտնում են նաև սահմանային հողերը։ Ընթացիկ տարվա 8 ամսի կտրվածքով հողի հարկը հավաքագրվել է 64%-ով։ Ցուցանիշը պատասխանատուն համարում է ցածր, սակայն նշում է, որ մինչև տարեվերջ այն նորմալ սահմանագծի կհասնի։ Արմենուհի Մինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը հոկտեմբերի 3-ին ստորագրել է հրամանագիր, համաձայն որի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության համար ԼՂՀ պաշտպանության բանակի զորամասերից մեկի կրտսեր սերժանտ Դավիթ Նավասարդյանը հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Հիշեցնենք, որ 2014 թվականի հոկտեմբերի 1-ին ժամը 21:15-ի սահմաններում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի զորամասերից մեկի մարտական դիրքերից մեկում հակառակորդի կողմից արձակված կրակոցի հետևանքով գլխի շրջանում ստացած հրազենային վնասվածքից մահացել է պայմանագրային զինծառայող Դավիթ Վիկտորին Նավասարդյանը։
Ադրբեջանական գերությունից Հայաստան վերադարձած Հակոբ Ինջիղուլյանի մոտ որևէ լուրջ հիվանդություն չկա, միայն սթրեսային վիճակ է, այս մասին Պանորամա ԿՏՄ-ին ասել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի փոխտնօրեն Ռուբեն Օրգուսյանը։ Նա նաև հավելել է, որ գերության ընթացքում Ինջիղուլյանին որևէ վտանգավոր բան չեն ներարկել։ Հակոբ Ինջիղուլյանին հետազոտել են 13 տարբեր մասնագետներ։ Մոսկվայի Բասմանի դատարանը փոխել է հայազգի գործարար Լևոն Հայրապետյանի նկատմամբ խափանման միջոցը տնային կալանք սահմանելով։ Այդ կերպ բավարարվել է քննիչի ներկայացրած միջնորդությունը։ Տնային կալանքի շրջանակում Հայրապետյանին արգելված են զբոսանքները։ Նրան արգելվել է նաև օգտվել կապի միջոցներից եւ համացանցից, ասված է դատարանի որոշման մեջ։ Վերջինս մեղադրվում է Բաշնեֆտ ընկերության բաժնետոմսերի վաճառքի գործի շրջանակում փողերի լվացման եւ յուրացման համար։ Հիշեցնենք, որ հայկական Սփյուռքի ամենահարուստ ներկայացուցիչներից մեկին արցախցի գործարար Լևոն Հայրապետյանին ձերբակալել էին հուլիսի 15-ին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտնել է, որ ստորագրել է Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրի վավերացման մասին օրենքը։ Մաքսային միության եւ միասնական տնտեսական գոտուց հետո ինտեգրման հաջորդ փուլին անցնելու մասին Ռուսաստանի, Բելարուսի եւ Ղազախստանի պայմանավորվածություններն ամրագրող փաստաթուղթը Ռուսաստանի, Բելարուսի եւ Ղազախստանի նախագահները ստորագրել էին մայիսին։ Ռուսաստանի Դաշնային խորհուրդը վավերացրել էր պայմանագիրը չորեքշաբթի։ Ակնկալվում է, որ Ղազախստանն ու Բելարուսն այն կվավերացնեն մինչև հոկտեմբեր ամսին Մինսկում երեք երկրի առաջնորդների հանդիպումը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը հինգշաբթի ելույթ ունենալով համաժողովի ժամանակ հիշեցրել է, որ ավարտվում է միությանը Հայաստանի միանալու գործընթացը եւ ակտիվ երկխոսություն է ընթանում Ղրղըզստանի հետ։ Հոկտեմբերի 10-ին Մինսկում կանցկացվեն բանակցություններ, որի շրջանակներում նախատեսվում է լուծել միությունը Ղրղըզստանի եւ Հայաստանի ընդունման հարցը։ Իսլամիստ ծայրահեղականները շրջափակել են թուրք-սիրիական սահմանին գտնվող քրդաբնակ Կոբանի բնակավայրը։ Ահաբեկիչները պատրաստվում են ներխուժել քաղաք, որի մոտ 140,000 բնակիչներ ավելի վաղ հեռացել են Թուրքիա։ Կոբանիում մնացել են նրանց հարազատները։ Փախստական դարձած քրդերը հետ են վերադառնում, պատրաստվելով պաշտպանել հայրենի քաղաքը։ Թուրք սահմանապահները սակայն թույլ չեն տալիս նրանց անցնել Սիրիա եւ համալրել քրդական ջոկատների շարքերը։ Թուրքիայի խորհրդարանը թույլատրել է զինված ուժերին ռազմական գործողություններ վարել երկրի տարածքից դուրս, դա նշանակում է, որ Թուրքիան կարող է ներխուժել Կոբանի։ Վարչապետ Դավութ Օղլուն հայտարարել է, որ Թուրքիան կօգնի քրդերին։ Այս պահին ահաբեկիչներն առավելություն ունեն, քանի որ կիրառում են հրթիռներ ու ծանր զրահատեխնիկա։ Իրաքի տարածքում ահաբեկիչների դեմ պատերազմն այլ ընթացք է ստանում։ Քրդական զինված ջոկատներն ու Իրաքի բանակը հաջողությամբ առաջ են շարժվում, իսլամիստներից արդեն ազատելով ավելի քան 30 բնակավայր։ Սիրիայի ապստամբներն արգելված քիմիական նյութ են գործի դրել Հալեպի Հայաշատ թաղամասում։ Գանձասար շաբաթաթերթի գլխավոր խմբագիր Զարմիկ Պողիկյանը Երկիրն այսօրին հաղորդել է, որ զինյալները նոր գյուղում տների վրա նապալմ նյութով լցված տակառներ են նետել, ինչի հետևանքով ամբողջովին հրկիզվել է 7 բնակարան, մյուսներում հրդեհը մարել են նոր գյուղի ակումբի երիտասարդները, իսկ բնակիչներին տարհանել են։ Հիշեցնենք, որ 3 էլ 2 հայեր վիրավորվել։ Ավելացնեմ նաև, որ նապալմը դյուրավառ հեղուկ է, որի գործադրումը դեռևս 1980 թվականին ՄԱԿ-ը որակել է պատերազմի հանցագործություն եւ արգելել դրա կիրառումը։ Դոնեցկի աշխարհազորայինները հայտնել են, որ ճեղքել են ուժայինների շրջափակումն ու վերականգնել օդանավակայանի հսկողությունը։ Այս լուրը Ռուսաստանին սպառնում են նոր պատժամիջոցներով։ Նախորդին Եվրամիությունը զգուշացրել էր, որ Դոնեցկի օդակայանի եւ Մարիուպոլի գրավման դեպքում Ռուսաստանի նկատմամբ կկիրառվեն նոր պատժամիջոցներ։ Չնայած հայտարարված հրադադարին Դոնեցկում կռիվները չեն դադարել եւ քաղաքի հրթիռակոծության ժամանակ զոհվել է Կարմիր խաչի ներկայացուցիչը։ Ավելի վաղ հրթիռ էր ընկել նաեւ դպրոցի շենքի վրա, 10 մարդ զոհվել էր։ Բարեբախտաբար աշակերտներին ժամանակին տարհանել էին շենքից։ Շարունակում ենք թողարկումը։ Էբոլայի վիրուսով արդեն 5-րդ ամերիկացին է վարակվել։ Վիրուսակիրն ամերիկյան NBC հեռուստաընկերության 33-ամյա օպերատորն է, որի անունը չի հաղորդվում։ Գարդիանի փոխանցմամբ նա Էբոլա վիրուսով վարակվել է Լիբերիայում աշխատելիս եւ այժմ պատրաստվում է վերադառնալ Միացյալ Նահանգներ բուժում ստանալու համար։ Արևմտյան Աֆրիկայի 4 երկրներում Լիբերիայում, Նիգերիայում, Գվինեայում եւ Սիերա Լեոնեում այս հիվանդությունը մոտ 3300 մարդու կյանք է խլել։ Միացյալ Նահանգների քաղաքացի բոլոր 5 վիրուսակիրն էլ Էբոլայով վարակվել են Աֆրիկայում։ Օրերս Էբոլայով վարակված առաջին հիվանդն ախտորոշվեց Միացյալ Նահանգների տարածքում։ Հիվանդը վիրուսը բերել էր Լիբերիայից։
Սովորելու նպատակով Արևմտյան Աֆրիկայից Ռուսաստան ժամանած ավելի քան 500 ուսանողից 220-ի մոտ էբոլա հիվանդության արտաքին նշաններ են նկատվել, հաղորդվում է, որ ի տարբերություն կասկածելի նշաններ ունեցողների, մնացած ավելի քան 300 աֆրիկացի ուսանողները դուրս կբերվեն հսկողության ռեժիմից։ Նախորդին տեղեկություն էր ստացվել, որ Ուրալի համալսարանի 3-րդ կուրսի ուսանողներից մեկը էբոլայի կասկածով եւ վերին շնչուղիների չպարզված սուր վարակ ախտորոշմամբ հոսպիտալացվել է։ Նա օրեր առաջ էր վերադարձել Գվինեայից։ Էբոլա վիրուսի առաջացրած հիվանդության ախտանիշներն են ջերմությունը, կոկորդի ցավը, մկանային ցավը, գլխացավը, սրտխառնոցը, փսխումը եւ լուծը։ Հնարավոր է նաեւ ներքին ու արտաքին արյունահոսություն, այս հիվանդության դեմ արդյունավետ պատվաստանյութ դեռևս չի հայտնաբերվել։ Հայաստանի Հանրապետությունում համեմատած անցած տարվա նույն ժամանակահատվածի հետ սուր շնչառական հիվանդությունների աճ չի գրանցվել։ Այս մասին տեղեկացնում է Առողջապահության նախարարության հատուկ վտանգավոր եւ օդակաթիլային վարակների համաճարակաբանության բաժնի պետ Լիանա Թորոսյանը։ Վերջինս նկատում է, որ մեզ մոտ դեռ չի ձևավորվել սուր շնչառական հիվանդություն ունենալու դեպքում տանը մնալու մշակույթը։ 2 օր տանը մնալով դուք ավելի շուտ կառողջանաք։ Ինչ վերաբերում է էբոլա սուր շնչառական վիրուսին, Լիանա Թորոսյանը վստահեցրել է Առողջապահության նախարարությունը արդեն պատրաստել է վիրուսի մասին տեղեկացնող հուշաթերթեր, որոնք շուտով կհրապարակվեն պաստառի տեսքով եւ կտրամադրվեն ինքնաթիռի ուղևորներին։ Համապատասխան աշխատանքներ է սկսել մյուս նախարարությունների հետ, որպիսի արտասահմանից Հայաստան ժամանող ուղևորները անցնեն համապատասխան հետազոտություն։ Նա հորդորում է խուճապի չմատնվել, քանի որ տարածաշրջանում էբոլա վիրուս չկա։ Վիրուսը տարածված է աֆրիկյան երկրներում եւ մենք այնքանով ենք պաշտպանված, որ այդ երկրներից ուղիղ չվերթներ Հայաստան չկա, բայց ցավոք սրտի ոչ մի հարուցիչ արտոնագիր չի ուզում, ավելացրել է նա։ Microsoft ընկերության համահիմնադիր Բիլ Գեյթսը գլխավորել է ամերիկացի ամենաշռայլ միլիարդատերերի ցուցակը, որը հրապարակել է Forbes ամսագիրը։ Պարբերականի տվյալներով նախորդ տարի Գեյթսը բարեգործության համար ծախսել է 2.65 միլիարդ $։ Միջոցների մեծ մասը նա նվիրաբերել է մալարիայի, պոլիոմելիտի եւ այլ վտանգավոր հիվանդությունների դեմ պայքարի համար։ Մասնավորապես $50 միլիոն նա տրամադրել է ՁԻԱՀ-ի դեմ պատվաստանյութ ստեղծելու միջազգային նախաձեռնությանը։ Իր ամբողջ կյանքի ընթացքում Գեյթսը տարբեր բարեգործական կազմակերպությունների է նվիրաբերել ավելի քան $30 միլիարդ, ինչը նրա այժմյան կարողության մոտ 40%-ն է կազմում։ Հոկտեմբերի 1-ից մեկնարկել է 2016 թվականի համար խաղարկվող ներգաղթային վիզաների, ինչպես հայտնի է Green Card վիճակախաղի գրանցումը, որը կավարտվի նոյեմբերի 3-ին։ Green Card-ի խաղարկության դադարեցման մասին լուրերը չեն համապատասխանում իրականությանը։ Հայաստանում ԱՄՆ հյուպատոս Ֆրենկ Թուն նույնպես լսել է այդ մասին, բայց եթե պետքարտուղարությունը հայտարարում է գրանցման մասին, նշանակում է խաղարկությունը շարունակվում է։ Ըստ հյուպատոսի 2013-2014-ի ֆինանսաբյուջետային տարվա կտրվածքով վիճակախաղին Հայաստանից մասնակցել է 2000 մարդ, որից 1400-ին տրամադրվել է ներգաղթային վիզա։ Հայաստանում ներգաղթի վիզա շահածների մեջ եղել են նաև Իրանի, Վրաստանի եւ Ռուսաստանի քաղաքացիներ, քանի որ կարգը թույլ է տալիս Հայաստանում ԱՄՆ դեսպանատանը Green Card-ի խաղարկությանը մասնակցել նաև այլ երկրների քաղաքացիների։ Կրթության եւ գիտության նախարարն ուսուցչի օրվան ընթരാճ պատվոգրեր ու հուշամեդալներ է հանձնել տարվա լավագույն ուսուցիչ, տարվա լավագույն տնօրեն եւ տարվա լավագույն դաստիարակ մրցույթների մասնակից 35 մանկավարժների Երևանից ու մարզերից։ Իսկ անվանակարգերի հաղթողներն իրենց պարգևները կստանան հոկտեմբերի 5-ին ուսուցչի օրը հանրապետության վարչապետից։ Ուզում եմ փաստել, որ երևի թե մեր ազգային բանակից հետո երկրորդ ամենանվիրյալ եւ անխոնջ ծառայող բանակը իր հայրենիքին դա ուսուցիչների բանակն է։ Եվ կապ չունի, որ հիմնականում կանայք են այդ բանակը ներկայացնում, կարծում եմ, որ մեր սերունդը ապահով ձեռքերում է, մեր երեխաները ճիշտ կրթություն եւ դաստիարակություն են ստանում ձեր շնորհիվ։ Գյումրեցի թենիսիստները վերջին մի քանի տարում լուրջ արդյունքներ են արձանագրում հանրապետության տարբեր տարիքային առանձնություններում։ 2010 թվականից ի վեր 96 մեդալ է նվաճվել, որից 20-ը ոսկե։ Քաղաքապետարանի մասնագիտացված մարզադպրոցում ոչ միայն բարվոք են մարզումային հնարավորությունները, այլև կա մարզչական նպատակային աշխատանք։
Քաղաքապետարանի թենիսի եւ սեղանի թենիսի մասնագիտացված մարզադպրոցում 159 սան տարբեր ժամերի յուրացնում է երկու մարզաձևի նրբերանգները։ Եթե ընդամենը 5 տարի առաջ պաշտոնական մրցաշարերում երազանք էր մեդալի նվաճումը, ապա այսօր արդեն Գյումրին դարձել է հանրապետության թենիսի առաջատար Երևանի թիվ 1 մրցակիցը։ Վկայությունը մեդալներն են, որոնք նվաճվել են հանրապետության տարբեր տարիքային պաշտոնական առաջնություններում եւ մրցաշարերում՝ 20 ոսկե, 31 արծաթե եւ 45 բրոնզե մրցանակ։ Տարբեր ժամերի առանձին խմբերի հետ աշխատում են մարզիչները։ Սարգսյանը խոսեց մարզումային փուլի առանձնահատկությունների մասին։ Մեր մարզման փուլերը անցնում են շատ լավ, պատրաստվում ենք Հայաստանի առաջնությանը։ Գյումրիում տեղի ունեցավ սեպտեմբեր ամսին մրցում, որտեղ ունեցանք Հայաստանի չեմպիոն։ Առաջի տեղ զբաղեցրեց Արձոմ Մանվելյանը, գոհ ենք արդյունքներից, աղջիկները եւս շատ լավ մասնակցեցին։ Բոլորովին վերջերս ավարտված Հայաստանի դերահասների առաջնությունում գերազանցեց բոլոր սպասելիքները Արտյոմ Մանվելյանը, որին մարզում է հայրը Աշոտ Մանվելյանը։ Ցույց տալով տարիքին ոչ բնորոշ հասու խաղ եւ բոլոր սեթերում բացահայտ առավելության հասնելով մրցակիցների նկատմամբ մեր համակարգացի թենիսիստն ապացուցեց իր բարձր կարգը։ Արտյոմը բոլոր նախադրյալներն ունի հանրապետության առաջատար թենիսիստներից մեկը դառնալու համար։ Ես արդեն պարապում եմ 5 տարի եւ լավ պիտի խաղամ, որ երթամրցումն էին գրեմ, որ հաղթանակով կամ իմ մարզիչը հայրս է։ Մարզօջախում շատ են խոստումնալից սաները, նշենք առավել աչքի ընկածներին՝ Լալա Թորոսյան, Սամվել Աղայան, Լալա եւ Ասիա Արշակունիներ, Խաչատուր Մարկարյան, Արտուշ Գոմցյան եւ Գոհար Մանուկյան։ Դե իսկ Հայաստանի թիվ 1 ռակետ է ճանաչվել աղջիկների խմբում Լիլիթ Թաթևոսյանը։ Անցյալ տարի նվաճել եմ Հայաստանի գավաթը, այս տարի ուզում եմ նվաճել Հայաստանի առաջնությունը եւ դրա համար լավ պարապում եմ, որպեսզի կարողանամ հաջորդ տարի նվաճել Հայաստանի առաջնությունը։ Մարզադպրոցի տնօրեն Գևորգ Սուվարյանը բարձր է գնահատում սաների կարողությունները։ Նշեմ, որ մենք ունենք բազմաթիվ շնորհալի մարզիկ-մարզուհիներ, որոնք կարող են նաև միջազգային մրցաշարերում իրենց խոսքը ասել, բայց ինչպես շատ սպորտացիներում մեր մոդել հիմնական պատճառը ֆինանսներն է, որը չեն կարող միջազգային մրցաշարերում մասնակցել։ Իսկ Հայաստանի առաջնություններում բազմիցս աբացել են մեր մարզիկ-մարզուհիները մարզադպրոցի, որ ոչինչով չեն զիջում, հիմնականում դե բոլորս գիտենք թենիս սպորտացիները, հիմնականում տոն տվողները Երևանի մարզիկ-մարզուհիներն են։ Ընթացիկ տարում Հայաստանի թենիսի ֆեդերացիայի պատվիրակությունը ուսումնասիրել է կորտերի ընդհանուր վիճակը եւ բարձր գնահատական է տվել։ Ասել է, թե Գյումրին ցանկացած պահի կարող է դառնալ հանրապետական մրցումների հավաքատեղի։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարաշ։ Օրվա լրահոսը սպառված է, նորությունների կարող եք հետևել նաև այցելելով 3w.ցայ.am ինտերնետային կայք։ Հաջողություն եւ ամենայն բարիք։